քանի թեմաների հետ կապված, կլսենք նաև ձեր խոսքը։ Խնդրեմ, այսօր սպարապետ Վազգեն Սարգսյանի ծննդյան օրն է, ասացիք, այս մասով ձեր ասելիքն ունեք, խնդրեմ։ Ողջունում եմ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ հրավերի համար։ Կուզենայի սպարապետի ծնունդը շնորհավորել, բայց շատ հայերիս երեսը չի տալի այսպես կոչված, որովհետև մենք դեռ պարտք ենք սպարապետին, մեր Եռաբլուրի բոլոր տղերքին, քանի դեռ Արցախը հայկական չի, մենք պարտք ունենք։ Շնորհավորում եմ սպարապետի ծնունդը ու ներողություն եմ խնդրում, որ մենք չկարողացանք պահել այն, ինչը իրենք ազատագրեցին իրենց ընկերների կյանքի գնով, իրենց արյան գնով։ Հիմա անդրադառնանք տարածաշրջանում կատարվող իրադարձություններին, Հայաստանի Հանրապետության իշխանություններին ու ընդհանուր առմամբ այն իրավիճակին, որը ստեղծվել է Հայաստանի Հանրապետությունում։ Ուրեմն տեսեք, Հայաստանի Հանրապետության իշխանությունները մի խայտառակ իրավիճակում են գտնվում։ Տարածաշրջանը եռում է. Իսրայել, Իրան, մնացած ներգրավված երկրները, փոխհրաձգություն, հրթիռակոծություններ եւ այսպես շարունակ, բայց մեր իշխանականները կազմակերպել են պերաշկի փարթի։ Ինչ է իրանից ենթադրում ու ներկայացնում պերաշկի փարթին։ Այսինքն հարևան պետությունը ուղիղ պատերազմի մեջ է, զոհեր, խայտառակ իրավիճակ, հոգևոր առաջնորդին սպանել են, 168 երեխա 6-ից 12 տարեկան հողարկավարության տեսարանը, որ նայում ենք, խայտառակություն է եւ այսպես, ունենք վարչապետ ու ազգային ժողովի նախագահ, ովքեր որ կուկուրուզ են ուտում ու պերաշկի են ուտում։ Հիմա տեսեք, սիրելի հայրենակիցներ, այդ նույն վարչապետը, ազգային ժողովի նախագահ ու ընդհանրապես Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը 2018-ից ինչ եկել են ու զավթել են իշխանությունը, իրենք այս պերաշկու նման ուտում են Հայաստանի Հանրապետությունն ու Արցախի Հանրապետությունը։ Իրենք այս պերաշկու նման կիսեցին Արցախն ու Հայաստանը եւ Արցախը տվեցին ադրբեջանցիներին, այսպես կիսեցին, պատառ-պատառ արեցին, մեր հայրենակիցներին բռնի տեղահանեցին ու կերան Արցախի Հանրապետությունը։ Հիմա ուտում են Հայաստանի Հանրապետությունը։ Հետո ուտում են պետական բյուջեն, արտաքին պարտքն են ավելացնում, ուտում են մեր քաղաքացիների կյանքերը, կորոնայից մինչև ներկայիս իբր խաղաղ իրավիճակում զոհերը, սպանությունները եւ այդպես շարունակ։ Իրենք մահաբերներ են, իրենք սգո իշխանություն են ու իրենք այս պերաշկի նման ուտելու են բոլորիս կյանքերը, ուտելու են մեր ինքնիշխանությունը, մեր պետությունն ու պետականությունը եւ վերջի վերջո իրենց արյունոտ ձեռքերը այս պերաշկի նման ոնց կերել են Արցախը, այ տենց Հայաստանի Հանրապետությունն են ուտելու, ինչպես ուտում են մեր փողերը, ոնց պերաշկին են ուտում, տենց ուտում են մեր քաղաքացիների փողերը։ Հիմա միջին հաշվարկով հասկանանք ինչքան գումար են իրենք ուտում։ Ուրեմն իրենք ավելացրել են արտաքին պարտքը 7 միլիարդ դոլարով։ Եթե դա բաժանում ենք 2018 թվականից հետո, իրանք վերցրել են 7 միլիարդ արտաքին պարտքով ու բաժանում ենք այդ տարեթվերի վրա ու բաժանում ենք մեր 3 միլիոն վարչապետերի վրա, ի դեպ 3 միլիոն վարչապետ ունեն Նիկոլ Փաշինյանը եւ իրենց իշխանությունը իրենց պնդումներով հանդերձ։ Հիմա տեսեք, եթե մենք բաժանում ենք սովորական տարական թվաբանությամբ, ստանում ենք 2300 դոլար, այսինքն մեկ շնչին պարտք է հասնում 1 միլիոն մի քանի հարյուր հազար դրամ։ Հիմա հարց է առաջանում, սիրելի հայրենակիցներ, այդ հարցը տալիս եմ բոլորիս, ինձ եւ մնացածիս։ Մենք ինչով ենք բարելավել մեր կյանքը, եթե մենք ունենք այդքան պարտք։ Իսկ ինչով են բարելավել իրենց կյանքը ներկայ իշխանականները, տեսնում ենք բոլորս։ Առանձնատներ, շքեղ մեքենաներ, Ալեն Սիմոնյաններ, Գալյաններ եւ այսպես շարունակ։ Հիմա մենք գոհ ենք, որ 7 միլիարդ արտաքին պարտքը ավելացրել են ու վատնում են, ծախսում են իրենք։ Արդյոք մեր քաղաքացիների կյանքը բարելավվել է։ Արդյոք մենք ավելի լավ ենք ապրում։ Արդյոք 3 միլիոն վարչապետները պատրաստ են վճարեն իրենց հասանելիք 1 միլիոն դրամը։ Արդյոք մենք պատրաստ ենք, որ մեր յուրաքանչյուր նորածին երեխա նոր ծնված ունենա 1 միլիոն դրամ պարտք։ Արդյոք մենք սրան էինք արժանի, արդյոք մենք հաշտ ենք այս ամեն ինչի հետ։ Էլ չեմ ասում, որ ունենք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան։ Ալեն Սիմոնյանը թքած ունի քաղաքացու վրա, բառիս բուն իմաստով։ Ալեն Սիմոնյանը պնդում էր, որ գերիները իր համար էլ չկան։ Էլ չեմ ասում, որ Ալեն Սիմոնյանը իրան իրավունք ա վերապահում ընդհանրապես խորհուրդներ տա, խորհուրդներ տա ազատագրած Արցախ պահած նախագահի։ Ալեն Սիմոնյանը ամենալավագույն դեպքում կարող է խորհուրդ տա գազանանոցում ինչ-որ մի հատ ուղտի։ Ալեն Սիմոնյանը իրավունք չունի անգամ յուրաքանչյուր նախկին ղեկավարի անունը արտաբերելու, որովհետև Ալեն Սիմոնյանը մինչև 2018 թվականը սովորական, ամենասովորական մեռել էր խաղում, պարիր թե կարող ես շանթում։ Ալեն Սիմոնյանի մասնագիտությունը մասնավորապես Կարգին Հայկոյի մոտ մեռել աշխատելն էր։ Հիմա այդ ոնց դառավ, որ հիմա ներկայիս Ալեն Սիմոնյանը պետք է ունենա BMW մակնիշի մեքենա, իր համար առանձնատուն լինի ու մի հատ էլ պնդի, որ գիտեք ինչ կա, ես որ BMW ունեի։ Դուք մինչև 2018 թվականը այս պերաշկի փողը չունեիք, չէիք կարում ձեզի թույլ տայիք երկու հատ ավել պերաշկի, էլ չեմ ասում դուք չէիք կարում ձեզի թույլ տայիք մսով պերաշկի։ Էլ ուր մնաց BMW-ներ, առանձնատներ, գումարներ։ Եվ այդ որ ասում ես, ես էլի սովորական շարքային պատգամավոր եթե լինեմ, էլի Ալեն Սիմոնյան եմ ֆռֆռալու։ Որտե՞ղ ես Ալեն Սիմոնյան դու ֆռֆռալու։ Այդ որտե՞ղ ես դու կարում ֆռֆռաս առանց անվտանգության աշխատակիցների, առանց այդ ձեր պահնորդների ու մնացածների, ովքեր որ քաղաքացու ձեռքերից բռնում են, որ դու թքես այդ քաղաքացու վրա։ Այդ դու քանի անգամ ես այդ երևանցի կենտրոնցի տղա, քանի անգամ ես կարողացել դուրս գաս փողոցում քայլես առանց անվտանգության աշխատակիցների ու իրավիճակին դու արդյոք տիրապետում ես, որ եթե շարքային պատգամավոր ելնեմ, ես էլի Ալեն Սիմոնյան եմ ֆռֆռալ։ Այդ ուզում ես ասես Ալեն Սիմոնյանը թքելու բրենդ ա դառե, դու էլ կարող ես հանգիստ շրջես փողոցներում, դե հիմա գնա ու շրջի Երևանի փողոցներում։ Արդյոք դա քո մոտ կստացվի ու դու անվտանգ կհասնես Ա կետից Բ կետ։ Այդ ձեր մեքենաները, այդ ձեր առանձնատները, էլ չեմ ասում, որ ձեր մեքենաները, ասում եք զրահապատ մեքենաներով չենք շրջում։ Դուք զրահապատ մարդկանցով եք շրջում, որպեսզի ավել մի հոգի ձեզ չհանդիպի փողոցում։ Ո՞րն ա ձեր քաղաքական երաշխիքները, ո՞րն ա ձեր ընդհանրապես ապրելակերպի այն իրավիճակի երաշխիքները, որ դուք ընդհանրապես որպես Ալեն Սիմոնյաններ գոյություն ունեք։ Ձեզ ուղղակի ձեր պաշտոնն ա պահում։ Ձեզ պահում են ներկա իշխանություններից յուրաքանչյուրին ԱԱԾ-ն, ՊՊԾ-ն ու նմանատիպ ծառայությունները տարբեր ծայերով։ Թե չէ ձեզ ընդհանրապես ոչ հայ ժողովուրդը ընդունում ա, ոչ էլ ուզում ա հանդուրժի։ Ուղղակի դուք այդ ՊՊԾ-երի ու ԱԱԾ-երի տակ, այդ քողի տակ, որ իբր դուք խաղաղասեր եք, խաղաղություն եք բերել, թքած ունենալով Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա, իրանց պարտքերն եք ավելացնում ու վերջի վերջո պնդում եք, որ այ գիտեք ինչ կա, մենք սենց, մենք նենց։ Մենք տեսել ենք ձեր իշխանությունները ինչի են ընդունակ։ Դուք հանգիստ կարում եք մեր զոհվածների դիակները մեշոկների մեջ պահեք։ Գիտեք, մոռացել ենք։ Դուք կարում եք հանգիստ հղի կնոջը վրաերթի ենթարկեք ու փորձեք մարսեք էդի։ Գիտեք, մոռացել ենք։ Դուք կարում եք քաղաքացու վրա թքեք ու փորձում եք էդի դուք ինքներդ ձեզ համոզեք, որ հայ ժողովուրդը հանդուրժում ա։ Դուք այդ իշխանություններն եք, որ մեր զոհերի հիշատակը չեք հարգում։ Էլ չեմ ասում, որ Նիկոլ Փաշինյանը սրտիկներ անելով, այդ սրտիկներն էլ չգիտենք Ալիևին է անում, թե Էրդողանին է անում, դա հետագայում կպարզվի։ Տարածաշրջանում Իսրայել-Իրան պատերազմը ամբողջությամբ խայտառակ իրավիճակ, ադրբեջանցիները կենտրոնացրել են սահմանում իրենց զորքերը, պատրաստվում են պատերազմի, մեր երեք կողմից պատերազմի են պատրաստվում, չորրորդ հարևանի մոտ նստած թմբուկ զարգեցեք, Նիկոլ Փաշինյանը Վրաստանում է։ Սենց ոնց կարելի է։ Որտեղ եք տեսել։ Մենք երբևիցե ունեցել ենք նման երկրի ղեկավար, որ հարևան պետությունը պատերազմի մեջ է, բոլոր իրենց սահմանային խնդիրներն են փորձում լուծեն, համաշխարհային երրորդ համաշխարհայինը հենց հիմա 5 ա պակաս ու մեր երկրի վարչապետը թմբուկ ա զարկում Վրաստանում։ Տենց բան, տենց ղեկավար կյանքում երբևիցե տեսել եք։ Լավ, մենք այսքան խայտառակություն, որտեղից են այսքան խայտառակություն հավաքվել, դարձել քաղաքացիական պայմանագիր ու կեղեքում են մեզ։ Մենք ունենք տարածքային խնդիրներ, օկուպացված Ադրբեջանի կողմից հայկական տարածքներ, ի դեպ իրենք արդեն առաջ են գալի օգտվելով առիթից, իսկ մենք թմբուկ զարկեցեք, Նիկոլ Փաշինյանը Վրաստանում է։ Արդյոք մենք պետք է հանդուրժենք ու եւս մեկ անգամ այս 26 թվականին թույլ տանք, որ իրենք խայտառակեն ու պախարակեն մեզ։ Արդյոք մենք հայերս, լինելով դարերով առաջի քրիստոնյաները, ունենալով նման պայքարի, հայրենասիրական պայքարի ջահը կրողները, ազատագրական պայքարի ջատագովները, մենք պետք է այս պարտվածներին, կզածներին հանդուրժենք, մի հատ էլ իրենք քարոզարշավ անեն, անունը դրեն ներկուսակցական քարոզարշավ, պերաշկիները ձեռները ավտոբուսներով ֆրֆռան, մի հատ էլ սրտիկ ավտոբուս ճարեն, մի քանի հոգի քաղաքացիներ ճարեն, համոզեն, որ այ գիտեք ինչ կա, մեզ սիրում են։ Այդ ոնց եղավ, որ դուք ասում էիք, մենք միասնյա առաջատարներն ենք, մենք ընտրություններին ավելի շատ ձայն ենք հավաքելու, քան նախորդ ընտրություններին, հիմա էլ թե բա գիտեք ինչ կա, թույլ չենք տալու, որ ընդդիմությունը Գյումրի 2 անի։ Բա եթե դուք միասնյա առաջատարներն եք, ժողովուրդը ձեզ սիրում են, Գյումրի 2-ի մասին ոնց կարող է խոսք լինի, եթե Գյումրի 2-ը ընդդիմության հաղթանակ էր։ Այդ ոնց եղավ, որ Գյումրի 2-ի քաղաքապետը հիմա կալանքի մեջ է։ Հիմա ուզում եք ասեք, մենք ում որ վարչապետ ենք դնելու, այդ մարդուն տանելու եք կալանավորեք, ոնց որ Դավիթ Համբարձումյանին։ Ու վերջի վերջո, այդ ոնց եղավ, որ դուք իշխանությունները չեք տիրապետում իրավիճակին ու շատ լավ էլ գիտեք, որ հայ ժողովուրդը ձեզ չի հանդուրժում, չի էլ ուզում իրանց քվեն տա։ Այս մարդիկ ձեզանից հոգնել են, այս մարդիկ երկիր ձեզ չեն վստահում։ Գիտեք ինչու չեն վստահում, որովհետև դուք պարտվել եք, դուք կզած եք, դուք թշնամու հետ բանակցել չգիտեք, դուք անգամ դաշնակիցների հետ բանակցել չգիտեք։ Իսկ գիտեք ինչու չգիտեք, որովհետև ձերը պերաշկին ա, ձերը կուկուրուզն ա, հասկանում եք, ձերը մերի հետ չի համաձայնեցվում։ Մերը քրիստոնեությունն ա, իսկ դուք անգամ դավանանք չունեք։ Ձեր դավանանքը փողն ա, դոլարը, մանաթը եւ այսպես շարունակ։ Հասկանում եք, մենք տարբեր ենք։ Վերջի վերջո եկեք ընդունեք, որ դուք հայ ժողովրդի հետ ոչ մի կապ չունեք, դուք չեք կարող լինել մեր ղեկավարները, դուք չեք կարող մեր ճակատագիրը որոշեք։ Հասկանում եք, որովհետև դուք ձեր ճակատագրի տերը չեք անգամ։ Սիրելի հայրենակիցներ, ՔՊԱ-ականները անցողիկ են, Նիկոլ Փաշինյանը անցողիկ ա։ Մեր ժողովուրդը, մենք, մեր հավատքը ոնց դարերով եկել ա, տենց հավերժ գնալու ա։ Լինելու են պատմության մեջ դավաճաններ, կզածներ, պարտվածներ, խաբեբաներ, ստորներ, սրիկաներ, բայց մենք պետք ա գիտակցենք եւ ընդունենք, որ մենք Սպարապետի գործը պետք ա շարունակենք, Գարեգին Նժդեհի գործը պետք ա շարունակենք, Անդրանիկ Օզանյանի գործը պետք ա շարունակենք, մեր մեծերի եւ պապերի գործը պետք ա շարունակենք։ Մենք պետք ա շարունակենք մեր հայրենիքում ապրենք իրական խաղաղության ներքո։ Եւ այդ խաղաղությունը կլինի միայն այն ժամանակ, երբ որ չեն լինի այս իշխանությունները։ Ախր այս իշխանությունները բացի հարստանալուց ու չարիք բերելուց ոչինչ չեն փոխել մեր կյանքում, հասկանում եք, չենք գտնի գեթ մեկ քաղաքացի, բացի Ախուրյանցի Անոյից, որ ընդհանրապես գոհ լինի այս իշխանություններից։ Յուրաքանչյուրը տարբեր բնագավառներում լինի ուսուցիչ, թե տաքսու վարորդ, ինքը դժգոհ ա։ Չենք գտնի գեթ մեկ բնագավառ, որտեղ որ կասեն, այ գիտեք ինչ կա, Նիկոլ Փաշինյանը էս ինչ գործը հաջողել ա, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որը հավաքածու ա, ուղղակի հավաքածու ա, վերցրել են չստացված դերասանների, ավելի լավ թքողների, ավելի, չգիտեմ, մի քիչ ավելի գեշ մարդկանց, մի քիչ ավելի անգրագետ մարդկանց, մի քիչ ավելի չոբան մարդկանց։ Ազգային ժողովի պատգամավորներ ունենք, ասում են կպի գործերիդ։ Դա պատգամավորի խոսելաոճ ա։ Այդ ազգային ժողովում որ ինչ կատարվում ա, էս ՔՊԱ-ականների արքու բարքերը որ նայում ենք, մենք արդյոք պետք ա հանդուրժենք, որ նման պատգամավորներ ունենանք։ Մենք ունենք էկոնոմիկայի նախարար, որ չի կարում 5 անգամ 5 բազմապատկի։ Հիմա հարց Գևորգ Պապոյանին, Գևորգ Բլից հարցում ա, էլի ասենք, 2 անգամ 2։ 11 անգամ 13, մեկին գումարած 1։ Դե փորձի արագ պատասխանես այդ հարցերին։ Մի հատ հավաքվեք, դուք ձեր մեջ գոնե աղյուսակ սովորեք, սովորական թվաբանություն սովորեք։ Հիմա որ ասեմ 100 000 դոլար գումարած 200 000 դոլար, արագ կգումարես կասես, չէ, որովհետև այդքան գումար կարաս ուտես, բայց երկու անգամ երկու չես կարա բազմապատկես։ Ադրբեջանական բենզինի գինը չգիտես, չես կարում անգամ X 2 Y Z անես, ոչ մի բան չես կարում անես։ Դրա համար 1100 դրամով դու 5 լիտր բենզին ես լցնում, մենք 1,5 կամ 2 լիտր, նայած ըստ օրվա գնի։ Էս ա ձեր հաշվարկները։ Ձեր հաշվարկներով 7 միլիարդը մեր պարտքն ա, բայց ձեր գրպանում ա։ Իսկ ունեք այն տեսակետը, որ իրապես իրենք տիրապետում են սոցհարցումներին, դրանով ինքնավորված, ընկել են մարզե մարզ, և իհարկե տեսանք, ունենք արժանապատիվ քաղաքացիներ, ովքեր դուռը ուղղակի փակում են իրենց դեմքին։ Շնորհակալություն։ Ուրեմն, Մարիամ ջան, շատ լավ հիշեցրեցիք, ասեմ, այս վերջերս հարցումների հետ կապված ինձ զանգել էին։ Ինչ որ անհասկանալի համար էր, համարը այդքան էական չի։ Ուրեմն, բա մենք հարցում ենք կազմակերպել, այդ հարցումը անոնիմնի ա և այսպես շարունակ։ Հիմա տեսեք, հարցումի շրջանակներում նշեմ հարցերը։ Տեսեք, ինձ հարցնում են, որ Իրանում ապրում են ադրբեջանցիներ, պատերազմի շրջանակներում արդյոք դուք վտանգ տեսնում եք, որ ադրբեջանցիները գան Հայաստան։ Ես բնականաբար պատասխանում եմ, որ իհարկե վտանգ տեսնում եմ, որովհետև Իրանի ադրբեջանցիները անգամ Իրանի ժողովրդի հետ հաշտ չեն, էլ ուր մնաց հայ ժողովրդի հետ հաշտ լինեն։ Հետո ինձ հարցնում են, արդյոք դուք լսել եք Արևմտյան Ադրբեջան խոսքը, եզրույթը կամ ընդհանրապես որպես բառակապակցություն։ Ու ես ուսում զարմացած ասում եմ, բայց հարգելի հայրենակից, դու հիմա հայերեն ես, չէ՞, խոսում։ Ասում է, այո։ Ասում եմ, դու ո՞նց ես արտաբերում, ո՞նց ես քեզ թույլ տալի, ասես դուք լսել եք կամ ընդունում եք Արևմտյան Ադրբեջան եզրույթը կամ խոսույթը։ Ո՞նց կարա 2026 թվականին լինի մի խոսույթ կամ թեզ, որտեղ որ հարցում իրականացնեն հայերի մեջ, որպեսզի հասկանան Արևմտյան Ադրբեջանը ընդունելի է, թե ոչ։ Հիմա հարց է առաջանում, այդ ում կազմակերպվածն է։ Բնականաբար իշխանությունների, չէ՞։ Ես բացառում եմ, որ ընդդիմությունները կարան կազմակերպեն նման իրավիճակ ու նման հարցումներ, որտեղ որ հարցնեն՝ դուք հավատում եք Արևմտյան Ադրբեջանին։ Բնականաբար մենք ոչ միայն չենք հավատում, այլ բացառում ենք, որ Արևմտյան Ադրբեջան եղել։ Մենք ընդհանրապես բացառում ենք, որ Ադրբեջան եղել է։ Ադրբեջանը հորինել են, որպեսզի լինի այլ պետություն, որտեղ ապրեն ստեղից ընդեղից հավաքված, ոնց ՔՊ-ն ա ստեղից ընդեղից քոր թոփալների հավաքածու, այտենց էլ ադրբեջանցիներն են հավաքել, որոշել են պետություն ստեղծեն ու ունենան։ Հիմա այդ հարցումների շրջանակներում, անգամ այդ հարցումների, որը իրանք են իրականացնում, իրանք չեն տեսնում արդյունքները, որ իրանք չունեն բացարձակ մեծամասնություն։ Այդ հարցումները, եթե իրապես ներկայացնում են ներկայիս վարչապետին, ուրեմն ինքը պետք է հասկանա, որ ինքը սպառվում է, որ ինքը ձախողել է անգամ ընտրությունները, անգամ եթե ինքը փորձի ընտրությունները կեղծի, ինքը իր մեջ գոնե համոզված է, որ իրեն հայ ժողովուրդը արդեն իսկ մերժում է, հայ ժողովուրդը չի հանդուրժում ներկայիս Նիկոլ Փաշինյանին։ Հիմա նաև մի հարց։ Հին Նիկոլ Փաշինյանը, եթե ներկա Նիկոլ Փաշինյանին հարցնի, եղբայր, դու ո՞ր խոստումդ ես կատարել, նոր Նիկոլ Փաշինյանը այդ հարցի պատասխանը չունի։ Հին Նիկոլ Փաշինյանը ժամանակին ասում էր, միսը թանկ ա, խառը կանաչի կերեք։ Հիմա հին Նիկոլ Փաշինյանը նոր Նիկոլ Փաշինյանին հարցնում է, միսը թանկ ա, ի՞նչ ուտենք։ Հիմա դե թող նոր Նիկոլ Փաշինյանը հին Նիկոլ Փաշինյանի հարցերին պատասխանի։ Դուք պատկերացնում եք, սիրելի հայրենակիցներ, հին Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում ինչ կաներ նոր Նիկոլ Փաշինյանի հետ։ Մենք բոլորս այս իրավիճակի ամենամեծ վնաս կրողներն ենք։ Այսինքն, այն ինչ կատարվում է Հայաստանի Հանրապետությունում, վնասը այն ջարմեն քաշողը մենք ենք, բայց հարստացողը այս իշխանություններն են։ Սրանք կերել են մեզ, այս 8 տարի ա, այս պերաշկու նման ուտում են մեզ, մեր կյանքերը, մեր փողերը և այսպես շարունակելու են, եթե վերընտրվեն։ Ես ուղղակի բացառում եմ, որ Նիկոլ Փաշինյանի օրոք հնարավոր ա գեթ մեկ լավ իրավիճակ։ Շնորհակալություն։ Ես եմ։